Մենատիրական շուկաներում ակազմակերպությունների թիվը մեկն է։ Արտադրանքը կամ ծառայությունը յուրահատուկ է եւ չկրկնվող։ Այսպիսի շուկաներում գինը թելադրելու հնարավորություն ունի ակազմակերպությունը, քանի որ ինքը միակն է շուկայում։ Այսպիսի շուկաներ են համարվում օրիգինալ դեղերի շուկաները, մինչև իրենց պատենտավորման ժամանակահատվածի ավարտը։ Այս շուկաներում գործում է ոչ գնային մրցակցությունը, քանի որ նրանք գումարներ են ծախսում իրենց մարքեթինգային գործընթացների վրա։ Այսպիսի շուկաներում մուտք ու ելքը խոչընդոտված է շուկա։